հավաքածիներ, ուրախ եմ ձեզ ողջունելու այսօր այստեղ մեր շին հրապարակում և շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորին մեր այդ արդյունքն արձագանքելու և այսօրվա այս միջոցառմանը ձեր մասնակցությունը բերելու համար։ Մեր հանդիպման նպատակը մեկն է՝ նոր էջ բացել հյուսիս հարավ տրանսպորտային միջանցք ներդրումային ծրագրի իրականացման դաշտում և դրանում ես մեր լրատվամիջոցների հասարակական կազմակերպությունների դերը անչափ մեծ եմ գնահատում և անչափ կարևոր։ Մենք մտադրված ենք և պատրաստակամ ենք ամրապնդելու մեր կապը ուրեմն լրատվամիջոցների հետ, հասարակական կազմակերպությունների հետ, հանրության լայն շրջանակների հետ, որպեսզի դրանով կարողանանք ծրագիրը, որն այսօր իրականացվում է, դարձնենք ավելի թափանցիկ և ավելի ուժեղացնենք հանրության վերահսկողությունը այս ծրագրի իրականացման նկատմամբ։ Այս և այլ ձևաչափերով ես վերջում երևի ես Չերևան։ Ինստեղ թողեք, որ ես կարանամ աշխատում է ես տերովսից, հելովիշ։ Ուրեմն, այս և այլ ձևաչափերով մեր հանդիպումը կրելու է պարբերական բնույթ, որի շրջանակներում մենք ձեզ հաշվետվություն ենք ներկայացնելու ծրագրի ամեն ասպեկտի նկատմամբ, ամեն ասպեկտի մասին։ Մենք պատրաստակամ ենք մեր ամբողջ ներուժն ու կարողությունները ներդնել ծրագրի արդյունավետությունը բարձրացնելու համար և հասարակական վերահսկողություն ուժեղացնելու համար։ Ասեմ, որ այս հանդիպման մտահղացումը իմ մոտ առաջացավ այն ժամանակ, երբ ես որպես ոլորտի պատասխանատու ծանոթացա նախկին տարիներին լրատվամիջոցների հրապարակումներին, պաշտոնական ելույթներին, հաշվետվություններին և կարող եմ արձանագրել, որ իրարամերժ առկա տեղեկությունները տեղիք են տալիս բազմաթիվ հարցադրումների, աշխատում եմ էլի, թողեք ես ծոքվում, բազմաթիվ հարցադրումների, որոնք պահանջում են իրենց պատասխանները։ Եվ մենք այսօր այստեղ ենք, որպեսզի ոչ միայն ձեզ տեղեկություններ տրամադրենք, ուրեմն կատարվող աշխատանքի, ծրագրի նպատակների, խնդիրների, առաջացած վարտությունների մասին, այլ նաև սիրով պատասխանենք ձեր բոլոր հարցերին ու հարցադրումներին։ Մենք պատրաստ ենք համագործակցել բոլոր կողմերի հետ, Հայաստանի այս ծրագրի ճակատագրով մտահոգված բոլոր անձանց հետ, պատրաստ ենք լսել ձեր բոլոր դիտողությունները, առաջարկները, քննադատությունները, քննարկենք դրանք և կարողանանք օրենքի սահմաններում լուծում տանք դրանց, վատնվել, չարաշահումներ են տեղի ունեցել, կատարվել են հափշտակություններ։ Ես չեմ ուզում անդրադառնամ, թե մինչ այսօր կատարված ուրեմն աշխատանքների շրջանում հափշտակություններ եղել են, թե ոչ, դա իմ լիազորությունների սահմաններից դուրս է, դրանով այսօր զբաղվում են իրավապահ մարմինները և կարծում եմ նրանք այդ իրավախախտումները, եթե այդպիսիք եղել են, կբացահայտեն։ Ես ընդամենը կարող եմ ոֆիցիալ պաշտոնապես հայտարարել, որ ամենաբարձր օժանդակությունը կցուցաբերեմ այդ իրավախախտումները վերհանելու, դրանց պարզելուն օժանդակություն ցույց տալու հարցում, կանեմ ամեն ինչ, որպեսզի այսուհետ նման ուրեմն իրավախախտումների կատարումը բացառվի ընդհանրապես։ Ես ուզում եմ, որ հասարակությունը ստանա օբյեկտիվ տեղեկատվություն, ճշգրիտ տեղեկատվություն։ Ուզում եմ, որ այն տեղեկատվությունը, որին ես ինքս տիրապետում եմ, իրազեկ լինի նաև մեր հանրությունը, դրան իրազեկ լինեն մեր լրատվամիջոցները և հասարակական կազմակերպության ներկայացուցիչները, հատկապես, որովհետև մենք այդ ներկայացուցիչներին համարում ենք մեզ
ուրեմն գործընկերներ։